Աշխարյան, դուք դիմադրության բազմաթիվ շարժումների եք մասնակցել, սա ինչով է տարբերվում ձեզ համար և արդյոք այս անգամ կլինի այն կոնսոլիդացիան, որի մասին շարունակ խոսում են։ Ըստ էության ոչ մի բանով չի տարբերվում նախկիններից, որովհետև պայքարը նույնն է, նպատակը նույնն է, այս իշխանության հեռացումն է և պիտի ասեմ, որ ճիշտ է, շատ-շատ դժվար է ամեն դեպքում մի ամբողջ պետության և մի քանի պետությունների դեմ ենք պայքարում այս քան ժողովրդով, բայց վստահ եմ մի օր կունենանք մեր հաղթական այդ լուսաբացը և ի վերջո կազատվենք այս ամեն ինչից, այս դժբախտ իրավիճակից։ Չգիտեմ, ճիշտ է, ասում են հույսը վերջում եմ անում, բայց ես ոչ թե հույսով, այլ վստահությամբ եմ հիմա այստեղ, մի քանի անգամ, եթե հիշում եք, մինչև անգամ ճարտվածքներ և այլն, այսինքն ինչ-որ բաների մեջով անցանք, փուլային ապրեցինք այդ կյանքը, բայց նորից մնացինք պատնեշի վերա։ Փառք Աստծո, այսօր կարծես թե մեր շարքերը ավելի լայնվում են ըստ էության և բաղձալի երազանք անպայման կունենանք, չգիտեմ։ Տեսեք, շատ հաճախ նաև տեսակետ է հնչում, որ այնուամենայնիվ ընդդիմությունը կրիտիկական պահին զդատնի է դնում և իրենց նպատակը բնավ Նիկոլ Փաշինյանին հեռացնելը չէ։ Չէ, ես այդ կարծիքին չէի, որովհետև ըստ էության ընդդիմությունը ոչ թե ինքը հետ է քաշվում, այլ ընդդիմությունը պարզապես ուզում է հենց այդ պահին գնահատել իրավիճակը, որովհետև ի վերջո ընդդիմությունը այդ մի քանի հոգին չեն և ամբողջ ազգի պատասխանատվության խնդիրն է այստեղ։ Ես չէի ասի, որ ընդդիմությունը թույլ է, ընդդիմությունը թույլ չէ, պարզապես ընդդիմության կորձիկներն են, որ մի քիչ պակաս են, այս պակասը պետք է լրացվի անպայման։ Կարծում եմ, որ կունենանք այդ գործիքների ամբողջականությունը և ի վերջո կլինի են, ինչ-որ ուզում էինք։ Ըստ էության չի կարելի թերակնահատել ընդդիմության աշխատանքը, որովհետև եթե այսօր կամաց-կամաց, ինչպես մենք բոլորս տեսնում ենք, որ իշխանությունը այլևս այն իր հայն հենարանը ժողովրդի առումով չունի, սա փաստ է։ Գուցե և կան կողքերը մի քիչ մի քանի հոգի մնացած լինեն և այլն, բայց հիմնական այն մասը, որի վրա իրենք հիմնված եկան իշխանության, այդ մասը արդեն կամաց-կամաց սկսել է թուլանալը։ Ես չեմ կարծում, որ ընդդիմությունը ամեն ինչ անում է, որ ինքը Նիկոլ Փաշինյանին պահի իշխանության լծակին, որովհետև ըստ էության, եթե պետք է պահի իշխանության լծակին, ապա ինչի մասին է մեր այսքան մարդկանց պայքարն ու բանը։